ստանդարտներ եղել են, զանգեր ենք ստանում, որ առեսպահը տակ տանիքների տակ են մարդիկ սիպած լինում անցկացնել։ Ուզում եմ, եթե կա կոնկրետ անուններ, խոսենք դրա մասին, որովհետև բոլորին ում որ, այսինքն այն ընտանիքներին, որոնց վնասները գնահատված են, բոլորինը վերականգնվել է, այն տները, որոնք որտեղ վերականգնման, այսինքն ամբողջությամբ փլուզված են, վերականգնման դեռ աշխատանքները չի սկսվել, իրենց համար վարձակալության խնդիր է լուծվել։ Բնակիչները վերադարձել են, ովքեր որ տեղահանվել էին, ամբողջությամբ վերադարձել։ Մոտ 80%-ով վերադարձած են, մնացածների հարցը կարգավորում են։ Պարոն Սարգսյան, դիտորդների մասին ինչ կասեք, առաքելությունը Երևանում։ Պաշտպանության նախարարությունը դրա մասին խոսեմ։ Սոցիալի տարածքում այսքանի օրը տեսել եք նրանց։ Մենք իրենց հետ անցել ենք այդ տարածքներով, իրենց տեղանքները ցույց ենք տվել, վնասների մասին ենք ներկայացրել, այսինքն իրենք ամբողջությամբ, գրեթե ամբողջությամբ տեղյակ են դրանց։ Այսօր առաքելությունը երբ է սկսվում։ Արդեն սկսված։ Հայաստանը կարծես ցանկանում է փոխել քաղաքական հարթակին։ Ես խնդրում եմ այդ արդեն քաղաքական պայմանագիրը, որ կարող է ապահովել խաղաղություն կոնկրետ հենց տեղակունիքի մասի բնակիչների համար։ Խաղաղության պայմանագիրը ունի իհարկե կարող։ Այսինքն վստահում եք, որ ճշնամին այն պայմանագիրը, հետո պարոն Սարգսյան կկրակի այնևս։ Դուք մեր ճշնամին վստահում եք։ Իհարկե։ Դուք թույլ տվեք ես էլ։ Խնդրում եմ պաշտպանության նախարարության հետ։ Դուք ասացիք, որ ոչ բոլոր քաղաքացիներն են վերադարձել իրենց ներդրապահանավորվածներին, որ իրենց բնակարաններն ամբողջովին են, հա, ավերվել։ Ոչ, ընդհանրապես 8-ը բնակարանը ամբողջովին վնասվել, մնացածները անվտանգության նկատառումներից ելնելով, մեկ այլ ուրիշ կարիքներից ելնելով չեմ վերադարձել դեռ, բայց հետները աշխատանքը տարվում, իհարկե իրանք էլ շատերը այդ մնացած 20%-ից շատերը վստահեցնում են, որ հետ են վերադառնալու։